Հայկական անցակետն է տեղադրվել Լաչինի միջանցքում, ըստ էության իշխանությունները որևից է քայլ չեն ձեռնարկում եւ հայտի է, որ Հագայի դատարան են դիմում, բայց մենք ունեցանք արդեն նախաձեռնել, որ Հագայի դատարանի որոշումը չի կատարում Ադրբեջանի սպասելիքներ ունենալու հարցում։ Նախ համաձայն չեմ ձեր այն շեշտադրման հետ, որ Հայաստան Հանրապետությունը մի քիչ խնդրի հետպայքա։ Համաձայն չեմ այն արտահայտության, որ Հայաստան Հանրապետությունը որևէ քայլ չի ձեռնարկում, քայլեր ձեռնարկվում են եւ դա դրանք ըստ էության տեսանելի են։ ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը, այո, շատ ճիշտ է, որոշում կայացվեց, որը պարտադիր կատարման ենթակա իրավական ակտ է, բայց այնուամենայնիվ Ադրբեջանի կողմից դեռևս չի իրականացվել, բայց եւ այնպես դիվանագիտական հարաբերությունները շատ ակտիվ, նաեւ պարլամենտական դիվանագիտությունը եւ ԱԳՆ-ը շատ ակտիվ աշխատում են այդ ուղղությամբ եւ բոլոր հանդիպումների ընթացքում եւ բարեկամական խմբերի այցելությունների ժամանակ եւ ԱԳՆ-ն իր այցելությունների ժամանակ շատ ինտենսիվ այդ հարցը բարձրացվում է եւ նաեւ մեր միջազգային գործընկերները տարբեր միջազգային հարթակներում եւս այդ շեշտադրումները կատարում են։ Ըստ էության մեր կողմից նաեւ առաջարկություն է եղել, որպեսզի որոշակի սանկցիաներ կիրառվի Ադրբեջանի նկատմամբ որպես պարտադրող միջոց ՄԱԿ-ի միջազգային դատարանի կատարման համար։ Բայց դա արդյոք բավարար է, եւ դուք որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ կարող եք ասել, որ բացառում եք, որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում։ Տեսեք, դա միգուցե բավարար պայման չէ, բայց դա ըստ էության ակտիվ դիվանագիտական հարաբերություններում միակ գործիքն է դիվանագիտական դաշտում եւ ըստ էության պատգամավորների աշխատանքը հենց դրանով է պայմանավորված, որ միջազգային գործընկերների մոտ անընդհատ ամեն օրվա ռեժիմով հարցը բարձրացվի, որպեսզի մեր միջազգային գործընկերները եւս ընկալեն հարցի էությունը եւ լրջությունը եւ իրենք եւս իրենց կողմից փորձեն որոշակի ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա, որպեսզի Լաչինի միջանցքի փակված լինելու հարցը հնարավորինս շուտ լուծվի։ Դուք կարծում եք միջազգային գործընկերները չեն հասկանում։ Միջազգային գործընկերները ըստ էության այո հասկանում են, գիտակցում են եւ իրենք եւս քայլեր են ձեռնարկում։ Եվ իրենց գործը եւս դիվանագիտական գործիքների միջոցով, դիվանագիտական խողովակներով հարցի լուծման հասնելն է։ Իմ հարցի հատվածը մնաց։ Ինչեր երցել արդյոք։ Որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, բացառում եք, որ Արցախը երբևիցե կլինի Ադրբեջանի կազմում։ Տեսեք, մեզ համար առաջնայինը Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների բնակչության անվտանգության հարցն է, եւ մենք բոլոր ջանքերը գործադրում ենք, որպեսզի անվտանգային հարցերը լինեն պատշաճ մակարդակի վրա եւ կապը Հայաստանի հետ լինի անխափան։ Այսքանը։ Ինչ ստացվում այդ անվտանգությունն ապահովեն այդ պարագայի մեջ լինելու։ Ես նշեցի, որ արվում է առավելագույնը, որպեսզի անվտանգային հարցերը լինեն ամենաբարձր մակարդակի վրա եւ ըստ էության դա բոլոր միջազգային հարթակներում հենց առաջին քննարկվող հարցն է, որ մենք կատարում ենք։ Արդյունքները հենց լինեն, դուք ինքներդ կտեսնեք։ Երկրորդ անցագետի հետ կապված այսպես ադրբեջանցիների երեք դժվարություններ առաջացել նաև կողմից խաչի կապված, որտեղ գիտենք այս 4 ամսվան ծածկով նաև հիվանդների առաջական խնդիրներ ունեցողների կապված կարմիր խաչի կապվում։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, կարողանում են կարմիր խաչի մեքենաները անխափան գնալ զգալ եւ այդ խնդիրը լուծվել է թե ոչ։ Տեսեք, ըստ էության այդ հայտվածը նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթղթի շրջանակներում ռուսների իրավասությունների շրջանակներում է եւ իրենք այս պահին փորձում են հնարավորինս արագ հարցակարգավորել, ինչքանով կստացվի չեմ կարող ասել, բայց ըստ էության իրենց տիրույթում է եւ իրենց անելիքն է, բայց եւ այնպես Հայաստան Հանրապետությունը եւս այդ մասով
քննարկումներ ծավալում է Եվրոսկորցընկերների հետ եւ Եվրոպական գործընկերների հետ։ Կարմիր Խաչիի մեքենայի հետ կապված ճիշտ ասած տեղը այս պահին կարծում եմ կոնկրետ դեպքերից բխվող հանգամանքներ եթե կան, հիվանդ տեղափոխելու հրատապ շտաբ ուժօգնություն Կարմիր Խաչի միջոցով արագ այդ պահին հարցելուցվում, մինչև հասնենք հարցի ամբողջական լուծմանը։ Ներողություն, ես հանդիպման եմ խնդրում։ Ազատ Արցախը ողջունում է ձեզ գրությամբ ծուսանակ, այլևս չկա։ Ո՞վ չեք զգում որպես իշխանության ներկայացուցիչ, որ ձեր քաղաքական թիմի գործունեության պատճառն է այս ամեն ինչը։ Կարծում եմ նման ձևակերպումը շատ սխալ է ձեր կողմից, որովհետև ծուսանակի առկայությունը կամ բացակայությունը որևէ վատը զգալու, խորհրդանշական լինելու մասին խոսքը չի, այստեղ կարևորը այն է, որ գործադրվում են առավելագույն ջանքեր, որպեսզի հարցը լուծվի խաղաղ պայմաններում և Հայաստանի Հանրապետությունը հասնի երկարաժամկետ, ուրեմն խաղաղության տարածաշրջանում, նաև խաղաղության պայմանագրի ստորագրման միջոցով։ Սա է էականը։ Մնացած ընթացիկ հարցեր են, տեսեք, մնացած ընթացիկ հարցեր են։ Հաղաղ հարցը չի կարողանում լուծվել և մենք տեսնում ենք, միշտ մենք պահանջում ենք, որ միջանցքը կբացվի։ Չէ, բայց Ադրբեջանն ուզում է և նրան չենք կարողանում կանգնեցնել։ Փաստորեն մենք միջ խոսում ենք միջանցքը կբացելու մասին, անցագետ է տեղադրում այդը։ Ադրբեջանը պատերազմ է ուզում, բայց եւս մեկ անգամ նշեմ, միակ տարբերակը խաղաղ պայմաններում, խաղաղ բանակցությունների արդյունքում և խաղաղության պայմանագրի ստորագրմամբ երկարաժամկետ, որը մտարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն հաստատելն է, այլընտրանք չկա։